Ժողովուրդ, հայերջան, մենք հավաքվել ենք Համբուրգ քաղաքում, առաջի ավտոբանը բլոկ ենք արել, փակել ենք, թե ոչ մի ավտո չի կարող շարժվի։ Այս ճանապարհը Համբուրգի սիրտն է, Համբուրգի մայր ավտոբանն է եւ տանում է Համբուրգի պորտն, ավա հանգիստ է։ Մենք ստե հավաքվել ենք, որ ժողովրդին աշխարհին ցույց տանք, որ մեր ժողովուրդը հավաքվել է, որ անկախությունը Ղարաբաղի կանխարգելու։ Ստե Եվրոպան առաջի Գերմանիան առաջի գլուխն է Եվրոպայի եւ իրանք օգնում են ՆԱՏՕ-ի անդամով Էրդոգանին, որ տերուսները զենքերը մտնում են մեր երկիր։ Մենք ցավակվել ենք, որ սաղ ճանաչեն Ղարաբաղի անկախությունը եւ առաջի բանը ինչ փորձում են, լիքը լրագրում են, թե գնացել են, մենք ցաղի փոխածել ենք, բայց մինչեւ Գերմանիայի առաջի ալիքը։ Բամո, եթե չմտնի, մենք ստեյան չենք գնալու։ Ստե մեզ կարևոր պետք է, որ սաղ տենան, մենք ինչ ենք անում, ստե որ մեր ժողովուրդը մեր հետ գնացա եւ իրանք անկախությունը ճանաչեն։ Մենք առաջի Քրիստոսին ազնենք եղել եւ վերջինն են լինելու, որ ազնում են ժողովուրդը։ Միշտ ուժը մենք սաղս հետ ենք։ Wir wollen Frieden, wir wollen Frieden, wir wollen Frieden.